Մարին զանգում եմ, չես Վարտան, էս ինչ ա եղել, Մար։ Վարտան, կռվել եք, ճիշտն ասա, կռվել եք, ինքը սենց թույլ կին չէր, սենց ինքը չէր, մի պառկել ա հիմա մարս։ Մարին չայ դնեմ, ազիզ։ Ես չգիտեմ, մար, մար, ես, Վարտան լավ էլի, ինքը, էս լուս կնիկը, ինքը հիմի սենց անդադ ինչ-որ հոգնած էր էս վերջերս, քեզի D վիտամին ա պետք, հարև, մար, գնամ մի հատ ճնշման ապարատ բերեմ, լավ։ Քո հատ բան բերեցի, էսի դու պետք է աներ, Վարտան, ոչ թե ես։ Մարը լեհելի, ազիզ։ Վարտան, մի հատ գնայես, էս ալմագոնը օգտագործի, էսի ստրեսն ա վերացնում, նյարդային համակարգն ա կարգի բերում, իմունիտետն ա բարձրացնում, կվերահսկես, նորմալ թող օգտագործի։ Մար, էս կոբալմայի բետա-2-ը ինձ էի վերցրել, բայց հիմի քեզ ավելի ա պետք, էսի ուժ ա տալիս, էդ գլխապտույտներն ա վերացնում, անեմիա, բան, մի խոսքով, ընտիր բան ա։ Վարտան, կնայես, օգտագործի, խնդրում եմ ես քեզ։ Էս ալմավիտն էլ վիտամին D ա, ոչ դուրս ա հելնում, արև բան չի տենում, էսի փչում ա մի անգամ դու արևի շողը ուտի, так что էս էլ վիտամին D, Մարին լավ էլի։ Վարտան, ստեղ եմ դնում, Վարտան, գնում եմ, գալու եմ, մի ժամից Մարին գալու եմ էլի, ստուգելու եմ, ոնց ես, ոյ Վարտան, Վարտան, ըխ։